Ես Բեռլինից եմ եկել եւ շատ եմ հավանում ձեր քաղաքը։ Շատ հյուրընկալ մարդկանց հետ եմ այստեղ ապրում։ Որպեսզի տուրիստական կենտրոն դառնա, պետք է շատ ցուցանակներ ունենաք քաղաքում։ Բեռլինում այդպես է, ու տուրիստները հեշտությամբ են կողմնորոշվում։ Ես հետաքրքրված եմ ձեր մշակույթով։ Ես հիմա մենակ եմ այստեղ, սակայն եթե ինձ ամեն ինչ դուր գա, կվերադառնամ նաև ընտանիքով։ Գիտեմ, որ հայկական եկեղեցին ամենահինն է։ Ուզում եմ տեսնել, թե ինչպես է այն զարգացել։ Տուրիստական երկիր դառնալու համար պետք է ինտերնետում շատ գովազդներ տեղադրել, որպեսզի մարդիկ կարողանան հեշտությամբ հյուրանոց գտնել եւ պատվեր անել։ Այստեղի հյուրանոցը գրեթե նույնն է, ինչ որ ամբողջ աշխարհում ոչ մի հայկական էլեմենտ չի պարունակում։ Այստեղ գալուց առաջ ակնկալում էի զուտ հայկական ճարտարապետություն տեսնել, սակայն քիչ առաջ անցնելով Հյուսիսային պողոտայով զուտ ամերիկյան փողոց տեսա, որը չէր սազում երևանյան ճարտարապետության հետ։ Տուրիստին պիտի չի նային, որ այստեղը փող ինչ կարող եք ավերորդ փրկցնել։ Եվ այստեղի ապրողը ես, որ աշտապ տարի է, ես 10 տարի է գերտամ կամ հայատուն եմ ոս, բայց ծմերը չեմ եղավ։ Հոս գնային, որ ասմարտին ինչ գրնանք թոտվել, թուտի ձարի վես, շարժել, ինչ գինա շահ է իրենց։ Չեն ասեր ասմարտուն քիչ լավաչոն այն, որ ավելի բան է, ես կկաչալրեմ ամեն օզգան, ես Հայաստանը կսիրեմ։ Ճանապարհները շատ անապահով են, իսկ երթևեկությունը շատ վտանգավոր, դա վանում է տուրիստներին։ Այո, սպասարկումը Հայաստանում լավ չէ, սակայն ժամանակի ընթացքում փորձ ձեռք կբերեն։ Երևի կայունություն, ապահովություն չեն զգում մարդիկ։ Տուրիզմը անշուշտ պիտի զարգացվի, բայց հենվել միայն տուրիզմի վրա, որ տուրիզմով կարող ենք մենք թափ առնել, կարծում եմ շատ անօգուտ անիմաստ է, անհիմն է։ Մենք շատ պատահաբար ենք եկել Հայաստան։ Ճիշտն ասած, մինչ մեր գալը չգիտեինք նույնիսկ Հայաստանի տեղը։ Սակայն հետաքրքրված ենք հետխորհրդային երկրների պատմությամբ, ուստի որոշեցինք այցելել նաև Կովկաս։ Մենք կանադացիներ ենք եւ մի քանի օր առաջ եղել ենք նաև Վրաստանում։ Ասեմ, որ այնտեղ սպասարկումն ավելի լավ էր, իսկ գներն ավելի մատչելի։ Կարևոր է նաև այն, որ բոլոր վրացիները գրեթե գիտեին անգլերեն, իսկ այստեղ միայն քչերը։ Ուստի դժվար է մեզ համար կողմնորոշվել։